Mie spuse te recunosc că vor găra cu niște marzum, marz n-au rupt șorjai, hați văzut mereu cramat nereu porum, băi, între baba când își exșin tuner, menume, tăci n-am uiev mere aran cum ai, sincan tarat ca în nara vori, nor tarat ca în zici cum nereu, încă nu mi-e băi hați văzut cei care ta gira încheri nereu, ai sincan închuie, cărkin, închu vor nahaș ca tarvom mere tarat cum. Nor este susem șeștel vor banac și sincan tarnu mere tarat cum, voș mi zici cum nereu, cei cuadrasum, ca tarelu, e zici cum nereu cei lini. Հարցը կարգավորվի հույսուն ենք բանակցային գործ ընթացով, բանակցային գործ ընթացով չկարգավոր դեպքում համապատասխան որոշումներ կայացվեն։ Նախապես հայտնեցին, որ թշնամու շուրջ 1000 զինվոր է գտնվում Հայաստանի տարածքում, հիմա նրանց թիվը ավելացել է, թե պակասել ինչ ինֆորմացիա ունեք, եթե հնարավոր է։ Ընդհանուր թիվը, որպես այդպիսի մնացել է նույնը, ինչպես ասեմ, ամենօրյա գործնեության հետ կապված շատ քիչ քարակությամբ, ասենք 10-20 հոգով ավել պակասով, դա առօրյա խնդիրներ է, ներթափողների կատարում կամ ապահովման խնդիրներ, բայց ընդհանրապես թիվը, որը ասվել է, այդ թվի շարժանակներում են։ Իսկ ընդհանուր իրավիճակը առաջին օրերին, երբ ադրբեջանցիները ներխուժել էին մեր տարածք, բավականին լարված էր ու միջադեպեր էին պարբերաբար գրանցվում։ Հիմա միջադեպեր կան, դրա մասին չի խոսվում, թե հանդարտվել են, ինչն է։ Չէ, միջադեպերը այն ծավալը, որը նախկինում կար, այս պայդրությամբ չկա, դա առաջերտին պայմանավորված է, ես նոր շեշտեմ, բանակցային գործընթացը, որը շատ ակտիվ գնում է։ Բայց բանակցային գործընթացին չունասելու համար բանակցային գործընթացի հետապների արդյունքների մասին չի հայտարարվում, քանի որ վերջնական արդյունքը ինձ թվում է տեսանելի կլինի այն տարբերակով, որը մենք ներկայացնենք արդեն։ Պարոն Զավիշյան, դու մի քանի անգամ հայտարել եք, որ ուժային տարբերակով է բանակը պատրաստ լուծել խնդիրը։ Նաև վերջնաժամկետ էիք ներկայացրել որոշ հարցերի շուրջ, մասնավորապես գերիների վերաբերյալ, բայց վերջնաժամկետը անցավ, իրավիճակը չհանգուցալուծվեց։ Նախ ուզում եմ հասկանալ, արդյոք կարող եք վերահաստատել, որ բանակը յուրաքանչյուր պահի կարող է ուժային ճանապարհով դուրս շպրտել մեր սահման մտած թշնամու զորք։ Առաջինը վերջնաժամկետի համար, որ ասում եք, մենք ենք ներկայացրել, ճիշտ ասած չեմ հիշում ինչի մասին էր խոսքը, բայց գործընթացները ընթանում են նույն գերիների պահով, լավ գիտեք, որ 6-ից 4 հոգին վերադարձվեցին, եթե կոնկրետ այս դեպքերի մասին է խոսքը, իսկ դա նույնպես բանակցություններ եւ աշխատանքի արդյունքը, որը շատ անգամ չի բարձրացնում։ Նաեւ միգուցե այս համատեքստում նայենք, մենք ունեցանք նաեւ մեկ չասեմ գերի, նաեւ մոլորված ինտարեղ նույնպես ադրբեջանի հատվածում, որը նույնպես վերադարձվեց, Սևլիջի հատվածի մասին է խոսքը, իսկ դրանք աշխատանքները, որոնք շատ անգամ հանրացնել է դնենք ոչ նպատակարմար չվնասելու համար։ Նորից ես կարող եմ վերաստել բանակը պատրաստ ուժային տարբերակով խնդիր լուծելու համար, սակայն դա ոչ ցանկալի տարբերակ, ուզում եմ շեշտել, աշվի առնելով այս պատերազմի ընթացքում մեր կրած կորուստների քանակությունը եւ նոր առավելքներ զերծվելու համար։ Եթե կա, մենք տեսնենք հնարավորություն բանակցային գործընթացը վարձել լուծելու համար, ասում ենք, որ ավելի լավ է առ ժամանակ ընթացքում հարցը լուծի բանակցային ընթացքում, քան թե գնանք նոր բախումների, նոր այլ դժվարությունների։ Պարագայում ենք երբ կգնանք ուժային լուծման, որովհետև շատ հաճախ ադրբեջանական կողմը կրակում է մեր գյուղացիների ուղղությամբ, նրանց անասուններին է գողանում, այս հարցը ինչպես պետք է լուծվի։ Ես չեմ կարծում, որ մեր գյուղացինողության հակառակորդի կրակոցների վերաբերյալ մի քիչ չափազանցված է, ինչի համար մի մոռացեք, մենք այսքան տարի մեր սահմանամերձ մյուս հատվածներում Բարեկամ ավան, Բերդավան, մյուս բնակավայր Խաչիկը, այսինքն մյուս բնակավայրը, որ ասում ենք այսքան տարի հակառակորդի հետ կարողացել ենք իրականացնել խնդիրները, եթե ձեր ասած նույն կրակոցները, իհարկե մի ժամանակ նոյեմբերյան տարածաշրջանում անասնագողության դեպքերը բավականին շատ վերացվեցին, հիմա չկան, այնպես որ ստեղ էլ այդ անաստագողությունը, որ ասում եք, ըստ մեր այն տեղեկությունները, որը ես տիրապետում եմ, անաստները ուղղակի իրենք են արածելու ժամանակ անցել այն ուղղության վրա, բանակցության արդյունքը որոշակի մասը հետ է վերադարձվել կամ տրվել է, մնացածը վերաբերյալ աշխատանքները տարվում են։ Այնպես որ չէ, ակարակորդի ինչ-որ խումբ մտել է մեր տարածքը և անաստները գողացել։ Իհարկե շատ ցավալի է տվյալ իրավիճակը, որը ստեղծվել է, եւ դրա համար ասեցի, եթե չէլ այսքան նաեւ չենք ասի եւ այսքան միջոցառումները չենք ասկացնի, բանակցություններ են դրա շուրջը, որպեսզի իրավիճակը կարգավորենք։ Պարոն գեներալ, այսօրվա պայմաններում մեր այսօրվա նորակոչիկները ինչու կարծում եք։ Նորակոչիկների ուղերձը մեկն է, ինչպես ինչ քանակով որ մեկնում են զինված ուժեր ծառայության, նույն քանակով վերադառնան իրենց ընտանիքներ, դա ամենամեծ ցանկությունն է։ Իսկ մնացածը նոր մասնագիտություն ձեռք բերումը, նոր ընկերների ձեռք բերումը, որպես նոր հայացքների ձեռք բերումը բանակում, դա արդեն յուրաքանչյուրս է կախված, որ իհարկե
Մենք դրականով եմ ես ցանկանում, որպեսզի դա այդ ամենը չունենան իրենք։